հաջորդ հարցը Արմոտ Մեդիա, ամենայն։ Պարոն Փաշինյան, ես մի քանի տվյալներ ասեմ, հետո հարցը ձևակերպեմ։ Չերտովի դպրոցի տնօրենը քաղաքապետ Տիգրան Ավինյանի ընկերոջ կինն է։ Ջոն Կիրակոսյանի անվան դպրոցի տնօրենը Ավինյանի ընկերոջ կինն է։ Պուշկինի անվան դպրոցի տնօրենը քաղաքապետարանի կրթության վարչության պետ Մարգարիտա Խաչատրյանի ընկերուհին է։ Նանսենի անվան դպրոցի տնօրենը նույն Մարգարիտա Խաչատրյանի եղբոր ընկերոջ կինն է։ Գայի անվան դպրոցի տնօրենը Մարգարիտա Խաչատրյանի ընկերուհին է։ Հիմա հարցս, պարոն Փաշինյան, ասում եք ԽЦԲ-ի մորոք չի լինելու, չի գործելու։ Տեղյակ եք, որ ձեր պաշտոնյաներն իրենց ծանոթներին տնօրեն են կարգում, կոռուպցիոն ռիսկ տեսնում եք, թե ոչ։ Եվ հաջորդ հարցս, պարոն Փաշինյան, ինչու եք այդքան վախենում Սամվել Կարապետյանից։ Դե որ վախենում եմ, Սամվել Կարապետյանից չեմ վախենում, Սամվել Կարապետյանի համար եմ վախենում, ասել եմ, վախենում եմ բոմժ դառնա։ Քանի անգամ ասեմ, ինչ կարիք կա այդ հարցը անդադ կրկնել։ Իմացեք, որ ահավոր վախենում եմ նրա բոմժ դառնալուց, ընդ որում մինչև տարեվերջ։ Գոնե մի տասնամյակ բան ելներ, դիմաց ելներ, էլի ավելի քիչ կվախենայի, բայց հիմա ահավոր վախենում եմ։ Ինչ վերաբերում է, դե կներեք, դուք ավարտեք ձեր հարցերը, որ ես պատասխանեմ։ Վերջացրիք։